Partezi, partezi, vor mekna lavë, Sevana te patere. Patere. Ba, es inch a es patin nkarat, es inch a. Samayru. Samayru. Ha, ban vri nstats ovo. Et ovo et martë. Ti e aghchika, ba. Ba vot imatsarur aghchika. Ba en inch a ay. Mazeru, ba. Oyo. Բայն այ է պատին են ինչա նկարած։ Այս ինչա, այս էս ինչա, չեն ասել, այս էս ինչա, ամին իրջյան, այս էլ խոչ չեն, այս ինչա, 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 Զարտնում էլ է, որ քնում եք, զարտնում եք։ Ու վասելով գալիս եք հաց եք ուտում։ Մալադես, մալադես։ Ո՞վ կարա մի հատ ոտանավոր ասի։ Լյով ասեմ, կամ մի ասեմ։ Դե մի հատ ոտանավոր ասեմ, մենան բլատ, մենան բլատ։ Молодець, молодець, молодець. Ело. Барцараса, барцараса. Ասա ուտրեք է շիկուտեք մում։ Ուտրեք շիկուտեք, դի ավորած վրազաս ավորած։
ասա։ Դեոն կարա մատ երկասի։ Երկի ծողուցը որ կարա ասի երկ։ Հը։